Օգոստոսի 23-ին Սևանի 5-րդ միկրոթաղամասը սովորականից ավելի բազմամարդ էր եւ տոնական տրամադրությամբ։ Պաճառը Սևանցի բարերար Խաչիկ Կարապետյանի օգնությամբ կառուցված մարզադաշտի եւ խաղահրապարակի բացման արարողությունն էր, որին ներկա էին Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը, Սևանի 5-րդ միկրոթաղամասի բնակիչներ Սևանցիներ։ Համայնքի ղեկավարը բարերարի ուղեկցությամբ շրջեց եւ ծանոթացավ կատարված աշխատանքին։ Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը ողջունեց ներկաներին եւ շնորհակալություն հայտնեց բարերարին։ Լավ, ողջունում եմ ձեզ, հարգելի սերանցիներ, հարգելի համակարգացիներ, ուզում շնորհակալություն հայտնել այսօրվա այս բազմաֆունկցիոնալ խաղադաշտի բացման միջոցառմանը մասնակցելու համար, եւ իմ խորին շնորհակալությունն եմ ուզում հայտնել մեր բարերարին, մեր Խաչիկ Կարապետյանին, որը իր անձնական ներդրումների շնորհիվ իր համայնքը, իր թաղամասը շատ սիրելով այսօր մեծ ներդրում կատարեց 5-րդ միկրոթաղամասում, որը ոչ միայն ծառայելու է այս թաղամասի բնակիչներին, այլ ծառայելու ամբողջ Սևանին։ Երևակայի բոլորը սակրատեսնենք լինում, որ այսօր մենք ունենք շատ բարերարներ, որոնք իրենց քաղաքը, իրենց ազգաբանակությունը շատ սիրելով իրենց գործերից, իրենց բիզնեսից մի մաս են անում իրենց ամբողջ քաղաքին։ Ես ևս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որը մեկ քայլ առաջ է դեպի սպորտը, մեկ քայլ առաջ է դեպի մեր երեխաների ապագան բարեկեցիկ դարձնելը։ Շնորհակալություն եմ հայտնում և խոստանում եմ ձեզ, որ լինելու են շարունակական մեր համայնքում նման միջոցառումները, նման խաղադաշտերի կառուցումները, խաղահրապարակ կառուցումները։ Բարերար Խաչիկ Ռաչիկի Կարապետյանն իր խոսքում նշեց, որ շատ կարևոր է երբեք չմոռանալ հայրենի բնակավայրի մասին եւ հնարավորության չափով այն դարձնել բարեկարգ։ Ծնվել եմ, մեծացել եմ Սևան քաղաքում, երազանք ունեցե, որ լավ տեսնեմ մեր խաղահրապարակը, կարուսելներ ունենան երեխաները, եւ այդ նպատակով եկել էի հանգստանալու, եւ համատեղեցի հանգիստը ու այս բարեգործությունը, որ դրեցին, կառուցեցի այս խաղահրապարակը, կարուսելների այս այգին։ Սրտի ցանկություն, ուրիշ ոչ մի բան, եւ բոլորին ցանկանամ, որ ամեն մարդ իր ներդրումը գա եւ անի իր երկրում, իր քաղաքում։ Բոլորին կոչ կանեմ, դա կապ չունի մարդ ստեղ ապրում թե դրսում ապրում, դա ամեն մարդ իր լուման պետք է դնի իր ծննդավայրում, դա սխալ գնի, որ ամեն մարդ թողում է այդումա տուն ու տեղը մոռանում է, ոչ թե այս խաղարապարակով պետք է ուրախանանք, այլ պետք է տեսնենք այստեղից մեծացած մեծ սպորտսմեններ, եւ այդ վաղ նոր ուրախանանք, որ նոր այդ վաղ հասկանանք, ինչ որ մեր արածը տեղը ասե։ Բացման արարողության ընթացքում իրենց շնորհակալությունը հայտնեցին 5-րդ միկրոթաղամասի բնակիչները։ Հարգարժան քաղաքապետ, սիրելի սևանցիներ, հարգելի հյուրեր, այսօր մենք մասնակցենք մի լավ միջոցառման։ Սևան քաղաքի բնակիչ, բոլորիս լավ ծանոթ Սևան քաղաքում հայտնի խաչքարագործ նկարիչ Հրաչ Կարապետյանի որդի Խաչիկ Կարապետյանը այսօր իր լավ նվերն է հանձնում մեր քաղաքին։ Վերջի շրջանում իր միջոցներով կառուցվեց այս լավ մարզադաշտը և խաղահրապարակ երեխաների համար։ Խաչիկը իր մանկությունը անցկացրել է այս թաղամասում և ուզեցավ, որ մեր երեխաները իրենց ժամանակը անցկացնեն գեղեցիկ լավ մարզադաշտում և խաղահրապարակում։ Խաչիկ ջան, գիտեմ հիմա ինչքան հուզված է հայրդ Մոսկվայում լսելով այս մասին։ Ինքն էլ քիչ բան չի արել Սևան քաղաքի համար, դու արժանի հոր, արժանի զավակ ես, ինքը ես պայիր եստեղ չի, բայց ուզում եմ ծափերով ողջունենք Հրաչ Կարապետյանին գար։ Ինչպես ասում են, պտուղը ծառից հեռու չի ընկնում։ Ապրես Խաչ ջան, քեզ առողջություն, հաջողություն, ես գիտեմ, որ դու էլի ծրագրեր ունես Սևան քաղաքի հետ կապված, տաստված քու նման երիտասարդները Սևանում բնակվող կլինեն, արտասահմանում կլինեն, թող իսկապես նեցուկ լինեն մեր քաղաքապետին, նեցուկ լինեն ինքը, բոլորս տեսնում են քաղաքապետը ինչ հնարավոր է անում է Սևանի համար,
բայց փոքր բյուջեով հնարավոր չի շատ բան անել։ Իսկապես թող քո արածը ոգևորի բոլորին եւ բոլոր թաղամասերում կառուցվեն նման մարզադաշտեր եւ խաղահարապարակներ։ Խաչիկ ջան, շնորհակալություն, քեզ առողջություն, հաջողություն, տաստված մեր քաղաքը թող ծաղկի եւ բարգավաճի։ Մողջրում եմ ձեզ, իմ սիրելի հարազատներ, 5-րդ միկրոյի թաղամասի բնակիչներ, ամբողջ Սևանի բնակչի բնակիչներ, այս ուրախ օրին մենք բոլորս ականատես եղանք այնպիսի միջոցառման, որ մեր բոլորի սրտից էր բխում։ Այս միջոցառումների սկզբնական շրջանում շատ մեծ աշխատանքներ են կատարել այս Հաչեկայի բնակիչներ առաջին Արսեն Ադամյան, Հենրիկ Խաչատրյան, Ազնիվ Խաչատրյան, Ներսես Ներսեսյան, Արման Մանուկյան, Խաչիկ Կարապետյանի այս գեղեցիկ գործողությունը, որ կատարեց, բոլորի սրտից է բխում։ Ես ձեզ բոլորիդ ողջունում եմ, շնորհավորում եմ, թող Խաչիկ Կարապետյանի նման երիտասարդներ, բարեկամներ, լավ մարդիկ լինեն, բոլոր յաչեկաներին այսպիսի պարգևներ նվիրեն։ Հայ ժողովուրդը արժանի է լավ ապրելուն, լավ վայելելուն, լավ այսպիսի լավ միջոցառումներ տեսնելուն։ Սիրելի ժողովուրդ, շնորհավորում եմ բոլորիդ այս գեղեցիկ օրվա կապակցությամբ, թող Աստված օրհնի Խաչիկ Կարապետյանին։ Իրոք ինձ համար զարմանալի չէ, որ այս հրաշալի հայ զավակը այսպիսի բարերարություն արել մեր ժողովրդի համար, որովհետև նա մի ընտանիքում ածնվել է, որ այդ ընտանիքում բոլորն էլ բարի գործանողներ են եղել։ Եվ մենք գիտենք, երբ որ բարի սերմ են ցանում, այդ բարի սերմի արդյունքը բարի ալինում։ Ես հիշում եմ նրա տատիկին Երուստուցային, ճիշտ է, փոքր մարմնով մի կին էր, բայց նա իրամեջ այնքան բարի բաներ էր սերմանել, որ նա կարող էր մեկի հետ խոսել, նրան հանգստացնել, նա իր բարի խորհուրդներով, նա իր այն հյուրասիրությամբ, նրա նմանը երևի չկար, նա շատ լավ խորհրդատու էր, նրանից ծնվել էր Հրաչ Կարապետյանը։ Հրաչ Կարապետյանը մի այնպիսի անձնավորություն է, որ նա երբ որ գնացել էր Ղարաբաղ միամսյա ինչ-որ գործողումով, նա այդ միամսվա ընթացքում ամբողջ Սևանի զինվորներին պահել էր, սնել էր, կերակրել էր, հագցրել էր, ծնողական վերաբերմունք էր ցուցաբերել։ Բնականաբար Հրաչ Կարապետյանից պիտի ծնվեր այսպիսի մի զավակ, որը ապրելով Ռուսաստանում նա ուրախի նման չի մտածում իր մասին, նա մտածում է իր հայրենիքի մասին, իր հայրենի քաղաքի մասին, իր բնակիչների, իր փողոցի մասին։ Ես անչափ շնորհակալություն եմ ուզում հայտնել Հրաչ Կարապետյանից, որ այսպիսի զավակ է դաստիարակել, որ նա ապրում է իր ժողովրդի կյանքով։ Խաչ ջան, Աստված քեզ շատ օրհնի, էլ ավելի օգնորացնիք է, էլ ինչ որ տվել ես մեր երեխաներին ուրախացնելու համար, որ հարյուրապատիկ Աստված քեզ տան։ Քանի որ ինձ այս հնարավորությունը ընձեռնվեց, ես ուզում եմ իմ խոսքը ուղղել մեր ոչ միայն բակի ժողովրդին, այլ բոլոր ծնողներին, բոլոր մարդկանց, որ եկեք պահենք, պահպանենք մեր քաղաքը։ Քաղաքի հոգսը միայն քաղաքապետի և նրա անձնակազմի վրա պիտի չլինի։ Սիրելի ժողովուրդ, եկեք մեր քաղաքի մասին հոգ տանենք, մեր քաղաքի մեջ աշխատանք է նկատվում։ Ամեն օրվա այդ առավոտյան, այդ անուշ, այդ օդը, այդ մաքրությունը մեզ ոգևորում է։ Եկեք մենք էլ մեր ղեկավարներին ոգևորենք, մեր քաղաքը պահենք, պահպանենք այնպես, ինչպես մենք մեր տունն ենք պահում։ Եվ խնդրում եմ այն ծնողներին, որ երբ որ երեխաների հետ դուրս են գալիս զբոսանքի,
թող ուշադրություն դարձնեն, նախ իրենց երեխաների դաստիարակության վրա ուշադրություն դարձնեն, հետո այն ինչ որ ստեղծված է, թող երեխաներին սովորացնեն պահել, պահպանել, ինչպես իրենց ընտանիքներում, իրենց տներում, իրենց կահ կարասին կպահեին, այնպես էլ թող փողոցում, թող բակում ընտածեն, ծառի, ծաղկի, այն ինչ որ ստեղծվել է։ Մարզադաշտի բացման պատիվը տրվեց համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանին և բարերար Խաչիկ Կարապետյանին։ Բացման արարողության ընթացքում ելույթ ունեցավ Սևան ժողովրդական պարի համույթը, իսկ Սևանի մարզիկները հանդես եկան ցուցադրական ելույթներով։ Բացման արարողության վերջում Հայաստանի Հանրապետության օրներգի ներքո մարզադաշտում բարձրացվեց հայկական դրոշը։ Արփինե Նավասարդյան, Արգան Պողոսյան, Գեղամաուր։